Շնորհակալություն, իսկ հիմա առողջարար խորհուրդներից անցնենք մարդու վնասակար կենսագործունեության երևի այդպես ճիշտ կլինի ձևակերպել։ Մարդ արարածը մաս կազմելով բնական էկոհամակարգի օգտվում է բնության ռեսուրսներից՝ օդից, ջրից, հողից, կենդանական եւ բուսական աշխարից եւ իր կենսագործունեության ընթացքում ներգործում է այդ էկոհամակարգի վրա՝ իր թափոններով, մթնոլորտային արտանետումներով եւ այլ վնասակար արդյունքներով։ Շրջակա միջավայրի վրա մարդու ունեցած ազդեցության հետևանքների բացահայտումը մշտապես գիտնականների ուսումնասիրության դիրույթում է։ Այսօր այդ բացահայտումներին մի փոքր մոտենալու համար մենք զրուցելու ենք Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի էկոկենտրոնի տնօրեն Լիլիթ Սահակյանի հետ։ Բարև ձեզ։ Բարի լույս։ Եկեք փորձենք հասկանալ, թե մեր Գիտությունների ազգային ակադեմիայի էկոկենտրոնը ինչ ոլորտներում է անում ուսումնասիրություններ եւ ինչ հաջողություններ է գրանցել մինչ այսօր։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Ես կարծում եմ, որ միշտ գիտության մասին խոսելը ակտուալ է ամբողջ աշխարհում, հատկապես նաև Հայաստանում այսօր։ Մեր կենտրոնը գիտության համար բավական երիտասարդ է, մենք ստեղծվել ենք 93 թվականին, այսինքն պատերազմական առաջի պատերազմի ժամանակ, եւ այս 28 տարիների ընթացքում կարողացել ենք վերցնել այնպիսի ուղղություններ, որոնք ակտուալ են ինչպես աշխարհում, այնպես էլ Հայաստանի համար։ Դա հիմնականում շրջակա միջավայրի հետ կապված խնդիրներն են, որոնք մենք Հայաստանում սովոր ենք ասել էկոլոգիական խնդիրներ, բայց իրենք ավելի լայն են շրջակա միջավայրի գիտությունների մասին ոլորտում են տեղավորվում։ Մենք ունենք նաեւ սննդի անվտանգության հետ կապված կենտրոն, որի հետազոտությունները ուղղված են շրջակա միջավայր սննդի անվտանգություն եւ հենց մաքուր սննդի անվտանգություն հարցերին, եւ ունենք գյուղատնտեսական բլոկ, որի հետազոտությունները ուղղված են այս շրջակա միջավայր գյուղատնտեսություն, արդյունավետ գյուղատնտեսություն ուղղություններին, եւ այդ ամենին չփորձում ենք իրականացնել նորագույն ինովացիոն մեթոդներով, օրինակ GIS տեխնոլոգիաների կիրառմամբ, տիեզերական նկարների վերծանմամբ, այսինքն փորձում ենք նորարական մեթոդները ներդնել շրջակա միջավայր եւ սննդի անվտանգության ու գյուղատնտեսության ոլորտներում։ Որքանով է գիտությունը, հասկանալի է, որ գիտնականն անում է հետազոտություններ, գալիս է ինչ-որ արդյունքների, որքանով են դրանք գործածական, որքանով է դրանից օգտվում գյուղացին, պետությունը, գյուղնախարարությունը, բոլոր այն համայնքները, հա, ում համար որ դա արվում է։ Շատ լավ հարց եք տալիս, որովհետև մեր հետազոտությունները ընդհանրապես գիտությունների ազգային ակադեմիա խորհրդային տարիներից ուղղված է ֆունդամենտալ հետազոտությունների, որոնք պարտադիր չէ, որ այս պահին մարդկանց առօրյայում պետք կան, հա, դրանց բացահայտումները կարող են հետագայում պետք կան։ Մեր ավելի շատ եւ ֆունդամենտալ, բայց մեծ բաժինը կիրառականն է, այսինքն որոնք պետք են ազգաբնակչությանը։ Եթե մարդկային լեզվով ասենք, մենք հետազոտում ենք այն, ինչ որ մենք շնչում ենք, այն, ինչ որ մենք խմում ենք, այն, ինչ որ ուտում ենք, որ հողի վրա որ քայլում ենք, այսինքն դա մեզ բոլորիս է պետք, եթե նայեն քաղաքացու մակարդակով։ Իսկ համակարգված այդ բոլոր ոլորտների պատկան մարմինները որոշում կայացնելուց ցանկալի է, որ հիմնվեն գիտական փաստերի վրա, որովհետև շատ հաճախ մեր մոտ որոշումները կայացվում են անորոշության պայմաններում, այսինքն մենք չգիտենք իրավիճակը իրականում եւ կայացնում ենք որոշում, որի ճիշտ լինեն 50-50 է, հա, կամ ճիշտ կլինի կամ սխալ, կամ բայց որպեսի գիտնականներն է որևիցե մի այսօրվա պահին հարմար եւ պետական արդյական խնդրի շուրջ տան գիտական կարծիք, ոչ թե փորձագիտական, որը խիստ տարբերվում է, պետք է շատ ներդրում անել։ Ներդրումը նկատի ունեք ռեսուրսներ, ֆինանսական տարբերակով։ Այո, այսինքն գիտնականը պետք է ունենա ենթակառուցվածքներ զարգացած, որպեսի կարողանա եւ իր գիտական կապրիզներն ու հետաքրքրությունները եւ հասարակության ու որոշումների կայացնողի կապրիզները, խնդիրները կարողանա հետազոտել։ Գիտեք, երբ ես ընդունվել էի պետական համալսարան, այդտեղ ես գիտեի, որ բոլոր գրքի հեղինակները մահացած պետք է լինեն։ Ես էլ գիտեի։ Դուք էլ երբ ես գիտեիք, բայց երբ դասախոսը եկավ եւ ասաց, որ սա իմ գիրքն է, ես մի տեսակ եղա դրանից։ Գիտությունների ազգային ակադեմիայից, այդտեղ իհարկե գաղտնիք չեմ ասի, որ իհարկե տարիքով մասնագետներն են։ Հաճույքով ասացեք, էկոկենտրոնում այդ տարիքովները ինչ մաս են կազմում տոկոսային հարաբերությամբ։ Ինքան լավ հարց եք տալի, ոնց որ մեր կենտրոնին ճանաչում եք։ Մեր կենտրոնը բացահայտել է։ Եթե հարցերով բացահայտել, ավելի ճիշտ կլինի։ Ճիշտ եք, ճիշտ հարց եք տալիս, հարցնել նա ամոթ կանխանից։ Ու իմ սրտից եք այդ հարցը տալիս։ Ի տարբերություն մեր գիտական հանրության, մեր կենտրոնը բացի որ ինքն է երիտասարդ, մեր կոլեկտիվն էլ է երիտասարդ։ Մեր մոտ միջին տարիքը 37 տարեկան է։ Միջին տարիքը, այո։ Այսինքն գրեթե ասպիրանտուրան ավարտած է։ Չավարտած, բակալավրից եթե չեմ սխալվում։ Այո, գալիս են մեր մոտ, աշխատում են,
մեր մոտ մեծ էր էլ աշխատում են, բայց այդքան մեծ տոկոս այս պահին չեն կազմում, քան երիտասարդները, դա եւ լավ է եւ վատ է, դա ցույց է տալիս մեր գիտության պատկերը նաեւ, որ կամ շատ ծեր են, կամ շատ երիտասարդ, միջին տարիքը, այսինքն իմ տարիքը, շատ քիչ է գիտության մեջ, իսկ գիտությունը հասարակական կյանքի են գործնեության ոլորտներից է, որ երկար ժամանակ է պահանջում, որպեսզի դու մասնագետ լինես ու այդ, ну, գիտ աշխատողից դառնաս գիտնական, ասենք ասեմ, հա։ Այսինքն մեր այդ տրադիցիոն իմացած գիտնականներից։ Իսկ քո ինչքան է տևում գիտ աշխատողից գիտնական, թե տարբեր ոլորտներում տարբեր։ Նայած որտեղ խորթային տարիներին այդ շատ ավելի երկար էր տևում, միջև 25-30 տարի աշխատում էին, նոր քես նկատում էին։ Մեր կենտրոնում հիմնադիր տնօրենը Լուսաոքի պրոֆեսոր Սաղաթելյանը այն հակականություն ներդրել, որ ամեն ինչ երիտասարդների համար։ Ինք հենց ստեղծման օրվանից շատ հայկական իրականությունից, հայկական գիտական իրականությունից տարբերվող կենտրոններ, որ ամեն ինչ երիտասարդների համար, ինքը նույնիսկ մեր անունը գրում էր իր անվան կողքը, որպեսի սկզբից իր անունով մտնենք ասպարես, հետո արդեն առաջ մեզ էր առաջ տալիս, ու նաև լինել ավելի ճկուն։ Գիտնականները հիմնական պահպանողական են, այսինքն իրենք ուզում են, ոչ թե պահպանողական, այլ կոնսերվատիվ երևույթ է բառը։ Հա, իհարկե, պատվորակում չստանա։ Թարգմանում եք լավ։ Ինչ պատվորակում չստանա իհարկե։ Չէ, պահպանողական լավ իմաստով գուցե, որովհետև գիտեք, այս դժվար տարիներին երևի այդ գիտությունների ազգային ակադեմիան այն գիտական օջախներից էր, որ լավ ված կարողացավ այդ տրադիցիաները պահել։ Դեռևս իհարկե խորթային հզոր գիտության իներցիայով գուցե, բայց կարողացավ պահպանել, դժվար, հեշտ, չգիտեմ, տարօրինակ շատ հաճախ քարկոծելով, բայց կարողացավ այդ գիտական օջախը պահել եւ ինչ որ առումներով փորձել շարունակել գործնեությունը, բայց սերնդափոխանակությունը շատ ակտուալ է ամբողջ մեր գիտական հանրության մեջ, մեր կենտրոնում էլ այն միջին օղակը, որը պետքա 40-ից 60 տարեկանում լինի, չկա բացակայում, այսինքն ո՞նց հանտանիքում դու համ փոքրի կարիք ունես, համ մեծի, չէ՞։ Հիմա մեր մոտ մեծերը եւ բնական ճանապարհով գնում են եւ թոշակի են դուրս գալիս, երիտասարդները եկել են, իսկ մեր կրթությունը չի տալ այնպիսի կրթություն, որ ուսանողը մտնի գիտություն ու ինքը իմանա ինչի է եկել։ Մեր ուսանողներն էլ շատ տարբեր են, մենք էլ ունենք կրթական կոմպոնենտ, հիմնականում մագիստրական եւ ասպիրանտական, մենք ստիփած մեր ուսանողներին սովորացնում ենք այն, ինչը որ մեզ հետագայում պետք է լինելու, որպեսզի վերցնենք իրանց աշխատանքի։ Այնպես պետք է նաեւ նկատի ունենալ, որ նոր եկող սերունդը նոր արյուն է, որ ներմուծվում է, այսպես ասած, եւ նրանք ավելի պրպտուն են, ավելի ջանասիրաբար են աշխատում, եւ նրանք կարող են եւ կապեր ունենան դրսի որևէ եւ լեզուներ կարող են եւ տիրապետ որը որ այն ժամանակ չկա։ Դուք ասում եք ցանկալի տարբերակը, բայց մեր մոտ սենց հաստացվել գիտության մեջ։ Ոնց որ պատկերացրեք մի անապահով ընտանիք, որը ունի ուղակի 4 պատ, տենց հազիվ ջուր ու հաց ունեն, որ ու զարմանում ենք այս երեխեք ինչի բարձրագույն կրթություն չստացան, բուրջ չընդունվեցին։ Այն մոտավորապես մեր գիտությունը այդ մակարդակի վրա է, որ հա, 100-ից մի անապահով ընտանիքի երեխա կարա, չէ՞, սենց ճղի արանքը գնա բուհ ընդունվի։ Օրինակ մեր կենտրոնը գիտական հանրության մեջ այդ ճեղքողն է, հա, ճեղքողն է գնաց առաջ գնացածը, այդ էլ գիտեք ինչից, որովհետև այ մեր պրոֆեսոր Սաղաթելյան ինքը երկրաբան է եւ տնտեսությունից է եկել գիտություն, այսինքն ինքը գիտի տնտեսական պայմանագիրը ինչ է, ինքը չի տարապում գիտական ռոմանտիզմով, այսինքն ինքը հասկանում է, որ պետք է, հասկանում էր, որ պետք է ի սկզբանե ընտրել այնպիսի թեմաներ, որոնք ակտուալ են լինելու, ոչ թե գիտնականի հետաքրքրությունն են բավարարելու, այլ պետք են լինելու հասարակության համար։ Հիմա մենք այդքան հարուստ պետություն չենք, եթե այդտենց որ կիրառելիություն ունենա, էլի, այո։ Այսինքն մենք պետք է հասկանանք, մեզ ավելի ճիշտ է ունենալ միջազգային մակարդակով իրականացված մի հետազոտություն, թանկարժեք հետազոտություն, որը օրինակ մի հեղինակավոր ազդեցություն գործակցով գիտական ամսագրում կհրատարակվի եւ բոլորը կօգտագործեն կհղեն, թե օրինակ մի գյուղատնտեսական բլոկի հետազոտություն, մի խնդիր լուծել, որից տնտեսությունը կզարգանա, այսօր պետք է մեր պետության ու ոչինչ, որ ասենք մի ամսագրում գիտական չի հրատարակվելու, այսինքն մենք պետք է նստենք միասին որոշենք հասարակությունը ինչի համար է ի վերջո վճարում գիտնականին, որ ինքը ինչ անի, մեկը մյուսին չի բացառում, բայց որպեսի չբացառենք, մենք պետք է ունենանք ներդրում։ Մենք շատ կարճատև կոմերցիոն դադարից հետո շարունակելու ենք խոսել այս թեմայի շուրջ, սիրելի հեռուստատեսող։
ես ճիշտ ասած այսպես շատ երջանիկ եմ, որովհետև երկու եւ խելացի եւ հմայիչ կանայք են իմ այսպես ներկայությամբ եւ ուզում եմ հիշեցնել, որ մեր հյուրն է էկոկենտրոնի տնօրեն Լիլիթ Սահակյանը։ Մենք խոսում ենք էկոլոգիական թեմաներից, բայց ավելի գիտական ենթաշերտ։ Դες մեզ ուղեցին էկոլոգիական չէ, շրջակա միջավայրի, դրանք ինչպես հասկացանք տանում են բանը։ Մեր կենտրոնի անունը հիմնականում երկար է Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի էկոլոգանոսֆերային հետազոտությունների կենտրոն։ Էկոլոգանոսֆերային հետազոտությունները, նոսֆերան դա մտքի ոլորտն է։ Ենթադրվում է, որ այնպես պետք է զարգանանք, որ մտքի ոլորտում մարդ բնություն հարաբերության բալանսի մեջ կարողանանք ապրել։ Նույնիսկ փիլիսոփայություն կա այս ամենի ինչ-որ գիտությունից բացի։ Այո, իհարկե, մեծ մեծ վերնանքու տեսությունն է, եթե հետաքրքիր է, կարող եք նայել, ինք ավելի խորն է, քան այն շրջակա միջավայրի խնդիրները, որ շատ հաճախ մենք բարձրացնում ենք։ Եվ ունենք այսօր, այո։ Վերադառնալով ամեն դեպքում մեր թեմային եւ էկոլոգանոսֆերայի հետազոտության կենտրոնի ուսումնասիրություններին, գանք հողի թեմային, որովհետեւ այդտեղ կարծես կանգ էին առել գյուղացուն օգտակար լինելու, գյուղատնտեսությանը եւ առաջիկայում օգտակար լինելու։ Որ մարզերից, ինչպես անցնում այս ուսումնասիրությունը, որ փուլում ենք հիմա, ինչ արդյունքներ ունենք։ Մեր կենտրոնը ճիշտ ասած իր ստեղծման օրվանից հողերի հետազոտությունների վրա շատ է շեշտը դնում, հատկապես աղտոտման մասով եւ ոչ միայն աղտոտման, այլ հողի քիմիական որակների գնահատման համար, ու մենք արդեն 1919 թվականից իրականացնում ենք մի հետազոտություն պետական ֆինանսավորմամբ, որը կոչվում է նպատակային ծրագիր։ Իրականացնում ենք Հայաստանի մարզերի գյուղատնտեսական հողերի երկրաքիմիական էքսպերտային քարտեզագրում, ասենց ասած երկրաքիմիական, ումա դա պետք, որպեսզի մենք ցանկացած գործունեություն իրականացնենք, կապչունի գյուղատնտեսական թե այլ տնտեսական գործունեություն, մենք պետք է իմանանք, թե շրջակա միջավայրի ինչ որակների հետ գործ ունենք։ Օրինակ, մենք ունենք հանքալեռնային տարածքներ, որոնք իրենցից ներկայացնում են բնականոն կենսա երկրաքիմիական պրովինցիաներ, եթե մարդկային լեզվով ասեմ, դրանք տարածքներ են, որտեղ եթե հանքել չգործեր, ապա բնության մեջ այս կամ այն պոտենցիալ տոքսիկ տարը, որ կարար մարդու վրա ազդեր, բարձր է։ Այսինքն այդտեղ գյուղատնտեսությունը այսպես բացառվում է, չի կարելի այդտեղ չբացառենք, բայց ասենք, որ գյուղատնտեսությունը պետք է լինի զգուշ։ Հա, հա, Հայաստանը հարուստ է այդպիսի տարածքներով, ու ինչի՞ է դա այդպես ստացվում, հա, երկրի ներքում կա երկրաբանական մարմին, որը հարուստ է որոշակի քիմիական տարերով, եւ եթե ինչ-որտեղ կա կուտակում, պետք է լինի նաեւ ցրում։ Դրա համար շրջակա միջավայրի տարբեր բաղադրիչներ հարուստ են տարբեր մետաղներով, ասենք, հա, ծանր մետաղներով, որ սովոր տերմին լինի, հա, մարդկանց համար։ Եվ եթե այդ երկրաբանական մարմինը կարելի է օգտագործել որպես հանքավայր, ապա իր կատեգորիան տնտեսական դառնում է հանքավայր, ու սկսում ենք շահագործել, ու այդ բնական բալանսը խառնում ենք։ Բայց բացի այդ երկրաքիմիական պրովինցիաներից մենք ունենք այնպիսի մարզեր, որտեղ բնությունը հարուստ չի բնականորեն այդպիսի տարերով։ Ուրեմն, որպեսզի մենք հասկանանք, թե տնտեսական գործունեություն որտեղ պետք է, ինչ տնտեսական գործունեություն գրագետ իրականացնենք, պետք է այդ երկրաքիմիական առանձնահատկությունները բացահայտենք։ Այսինքն դա դուք դրամադրում եք պետությանը, այդ պետությունն էլ որևէ ինվեստորների, որոնք գալիս են այստեղ եւ ասում են։ Չէ, գիտեք ոնց է, որպեսզի մենք ունենանք արդյունավետ գյուղատնտեսություն, ստանանք այդ գյուղատնտեսական հողահանդակներում անվտանգ մթերք նախ մեր ազգաբնակչության համար եւ կարողանանք արտահանել, ապա մենք պետք է իմանանք, թե մենք ինչ հողերի վրա ենք այդ գյուղատեսական բույսերը, ասենց ասած, աճեցնում, ինչ ջրով ենք ջրում եւ ինչ բերք ենք ստանում։ Բայց արդյոք այդ խնդիրը հիմա ունենք մենք Հայաստանում։ Որ խնդիրը։ Այդ խնդիրը էկոլոգիական, այսինքն հողի եւ ջրի, որովհետեւ սրանից 15-20 տարի առաջ, երբ որ Ամերիկայից բարեկամներ հյուրընկալեցինք, նստած ենք ծառի տակ, ծիրանը փոկեցի, ասեցի՝ «Կեր», ասեց՝ «Really is it echo»։ Զարմացա, ոնց կարելի է ուտել տեղում առանց նվաղալու, առանց ինչ-որ անցնելու։ Սովոր ենք ասելու էկո, եթե աճացրել ենք մեր ձեռքով։ Թե արհեստական։ Չէ, մենք մեր ձեռքով։ Ես եմ աճացրել, ոչ մի, չգիտեմ, պեստիցիդ, թունաքիմիկատ չեմ օգտագործել, ուրեմն էկո է, բայց այդ որ հերոյա, մինչև մենք չիմանանք ինչ հողերի վրա ենք աճացնում, օրինակ, մենք չգիտենք, որ կենսա երկաքիմիական պրովինցիայում մենք ապրում եւ գյուղատնտեսությամբ զբաղվում, աճեցնում ենք, ոչ մեկ չի ստուգում, չէ, այդ աճացրածի մեջ ինչ կա։ Իսկ հողերը հետազոտելով, քանի որ հողը լանդշաֆտի հայելին, այսինքն երկարաժամկետ ինչ աղտոտում կամ ինչ երևույթ տեղի ունենում, հողը իր մեջ ունի։ Դրա համար ենք մենք սիրում այդ կուտակիչ միջավայրերը հետազոտել։ Եթե որ ուզում ենք իմանանք, թե օդը երկարաժամկետ ինչքան է աղտոտված, մենք
հետազոտում ենք հողը։ Երբ որ ուզում ենք իմանանք օրինակ գետը ինչքանով է աղտոտված, մենք հետազոտում ենք հատակային նստվածքները, այսինքն այդ կուտակիչ միջավայրերը ցույց են տալիս, թե իրական պատկերը ինչ է, երկարաժամկետ միջավայրը։ Եվ մենք այս ծրագրով, էքսպերտային քարտեզներով ստանում ենք ատլասներ, ի դեպ եզակի ատլասներ են առնվում, մենք միշտ օտարալեզվով ենք հրատարակում, սրանք հենց նպատակաուղված հայերեն են ատլասները հրատարակում, որպեսզի եւ գյուղացիները եւ գյուղատնտեսության ուրեմն պատասխանատուները կարողանան օգտվել այդ քարտեզներից եւ հասկանալ օրինակ Արմավիր Արարատը, որը հեսա վերջացնում ենք այդ մարզերը, մարզերի գյուղատեսական հողերում ինչ միկրո տարեր կան, արկա եւ ինչ գյուղատնտեսական, ուրեմն բանջարաբոստանային կուլտուրաներ եւ այգեգործություն կարելի է այդտեղ իրականացնել։ Ինչով է դա ունիկալ, դա էլ ասեմ, որ մենք այս 28 տարիների ընթացքում ինչ հող նմուշարում ենք Հայաստանի տարբեր տարածներից, դրանց դուբլիկատները, այսպես ասած, կրկնօրինակները պահում ենք։ Այսինքն ցանկացած փոփոխություն, որ գիտության մեջ իրականանում է, օրինակ նոր սարք, ավելի կատարելագործված, իրեն հարստանում ենք սարքերի ձեռբերում, մենք կարողանում ենք հետահայաց կառուցել նաև տվյալ տարածքի երկրաքիմիական պատմությունը։ Համեմատական գիտությունն էլ է ոնց որ թե զարգանում է։ Որովհետև երկու տարբեր սարքերով իրականացրած հետազոտությունները կոռեկտ չի իրար հետ համեմատել, որպեսզի մենք դինամիկա տեսնենք, պետք է նույն զրոյի բերենք, ասես ասած ամեն ինչ։ Այս ուսումնասիրություններն, ինչպես հասկանում են, քանի որ ասացիք 19 թվականից, որոնք որ վերսկսել են, շարունակվում են, պետության հովանուներ քոյն արվում, բնականը պետությանը հետաքրքիր են։ Իսկ որևէ տարածք հանքավայր դարձնելուց արդյոք պետությունը նույնպես ձեզ հետ խորհրդակցում է եւ ընդեղ էլ խնդրում է ուսումնասիրություն անել, վտանգներ չլինելու։ Պայմանական, օրինակ ամուսար։ Ինչու՞ հենց ամուսար։ Մտքովս անցավ, դե՞ մեզ։ Չէ, չէ, ուղղակի շատ է շարունակել։ Ճիշտն ասած, այ մենք եկանք այդ հարցին, որ գիտնականները ելնելով իրանց ֆինանսական իրավիճակից ճկուն չեն արձագանքելու այս պահի եղած բոլոր խնդիրներին։ Որպեսզի մենք որևիցե մի հանքավայրի դրական կամ բացասական կարծիք հայտնենք, մենք պետքա մեր ինստիտուտի տարվա բազային բյուջեի գոնե կեսից ավելին ունենանք միանգամից, որպեսզի կարողանանք այդ հարցերին ինչ-որ պատասխան տալ հետազոտությունից հետո, որ դա լինի գիտական կարծիք, այլ ոչ թե փորձագիտական։ Ինչո՞վ է դա դա ծախսատար գործընթաց։ Իհարկե, մեր հետազոտությունները շատ թանկ են։ Եթե ես կարող եմ ասել, որ պետությունը պետք է իրեն երջանիկ համարի, որ ունի մեր նման կենտրոն, որովհետև քիչ թե շատ մենք ենթակառուցվածքներով հարուստ ենք, մասնագետներով հարուստ ենք, պրիմիտիվ նույնիսկ ինստիտուտներ կային ժամանակին, որ մեքենա չունեին, որպեսի արշավախում բուղարկեին ու մարդիկ երթուղային տաքսիով գնում էին նմուշարման։ Պատկերացնում եք, մենք մեկ նմուշարումից, օրինակ Երևանի հողերը ուսումնասիրելուց մոտ մենք 1500 նմուշ ենք հավաքել, հողերի նմուշ Երևան քաղաքի տարածքում։ Պատկերացնում եք, եթե մենք այդ պրիմիտիվ, հա, ավտոմեքենաների ենթակառուցվածքները չունենայինք, ոնց էինք այդ հետազոտությունը անելու։ Այսօրվա պետական բազային ֆինանսավորման հետազոտությունները, օրինակ կամ Չավայրի երկրաքիմիայի բաժնում մեկ նմուշ կարող ենք վերցնել մեր կենտրոնի բակից ու ինչ-որ տարալուծման աշխատանքներ իրականացնենք, ասենք, որ մենք գիտնական ենք։ Այսինքն մեր հետազոտությունները շատ թանկարժեք են, որովհետև մենք միջազգային մակարդակի հետազոտություններ ենք իրականացնում, իսկ ցանկացած լավ բան, լավ որակի բան։ Բնականաբար թանկարժեք։ Եվ խոսելով ներիր չեմ կարող չհասնել, չէ՞ որ պարոն պրոֆեսոր Սաղաթելյանը նաև ապացուցել է տարիներ շարունակ, որ անկախ նրանից պետության հովանու ներքո ես գործում թե ոչ, եթե դու գիտնական ես եւ դու ուզում ես անել այս հետազոտությունը, ունենալ այս ապարատուրան եւ այլն եւ այլն եւ այլն, դու կարող ես դա անել։ Ես հիշում եմ, դու հարցազրույցներից մեկում էլ հենց այդ մասին էիք խոսում, թե ինչպես ներկայացնել, որպեսի հովանավորություն ունենալ ծրագրի եւ այլն։ Արդյոք մենք դա չենք կարողանալ հիմա, որպեսի պետությունից անկախ դառնանք հարուստ կենտրոն, որպեսի կարողանանք անել ցանկացած ուսումնասիրություն եւ ներկայացնել։ Իհարկե, մենք այդ ուղով էլ գնում ենք արդեն քանի տարի, մենք ստեղծել ենք այդ ենթակառուցվածքը, դա շարունակական գործն է, այսօր տեխնիկան գնացիք, գնելուց մի ժամ հետո ինքը արդեն հին է։ Նույնը նաեւ գիտության մեջ է այդպես։ Երկրորդ, դուք ունեք օրինակ Զապարոժեց ավտոմեքենա եւ Մերսեդես, որ մեքենան է ավելի ուշ փչանում, բայց փչանալուց ավելի թանկ ծախսեր պահանջում, հա։ Այսինքն նույնը գիտնականների սարքերն են, որ մենք կարող ենք ունենալ լավ ենթակառուցվածքներ, բայց այդ ենթակառուցվածքները պահպանել է պետք, որը նորից հավելյալ ծախսեր է պահանջում։
եւ որպեսի մենք կարողանանք ճկուն լինել, հաջողակ գիտնականներ են համարվում նրանք, ովքեր օրինակ 10 նախագիծ գրել են, մեկը շահել են։ Ահա, նույնիսկ այդպես 10-ից մեկը։ Այսինքն դու արդեն ճկուն ես, դու 10 նախագիծ պետք է գրես, գտնես այդ թիրախավորված ֆոնդերը, 10-ը գրես, անցնես մրցույթ, համարվես հաջողակ գիտնական, եթե սարքավորում պետք է գնես, մտնես պետության կողմից սահմանված գնման process-ի մեջ, անցնի եւս 1-1.5 տարի, գնաս դաշտային աշխատանքների, ասենք 1 ամսով, գաս 6 ամիս այդ նմուշները տարալուծման ենթարկես եւ այլն, լավագույն դեպքում, եթե հաջողակ ես, 3-4 տարի հետո կունենաս հիմնավորում ինչ-որ բանի։ Այսինքն դա շատ ավելի բարդ ու տևական process է, քան մենք կարող ենք պատկերացնել, եւ եթե օրինակ մեր պետությունը որևէ կերպ հարմար չի ունենալ էկոլոգանով, սֆերայի հետազոտության կենտրոնի իրական կարծիքը, ապա նրանք ամեն ինչ կանեն, որպեսզի ֆինանսավորումը այնպես էլ չստանա այս կենտրոնը եւ չկարողանա իր միջոցներով անելու։ Չգիտեմ ամեն ինչ այդքան խորն է թե ոչ, բայց ամեն դեպքում ասում եմ, լավ գիտություն անելու համար մեզ փող է պետք։ Մենք հիմա եկել ենք այն սահմանին, որ գիտությունից պահանջում են, որ տնտեսության լոկոմոտիվը լինի, պատերազմ հաղթի, չգիտեմ, տնտեսության զարգացման ուղիներ ցույց տա։ Իսկ ինչ են դրա դիմաց տալիս գիտությանը։ Հիմա այդ հավիտյանի պատերազմը, իմ հարցին ենք կամաց-կամաց մոտենում, ես էլ շատ լավ, որ դուք մեզ արդյունք տվեք, մենք վճարենք, բայց ո՞նց արդյունք տաս, եթե չունես։ Այ ես իմ ինտերվյու էի անում, որ այդ նույն Զապարոժեցի օրինակը բերեցի։ Մենք Զապարոժեցով գիտնականներից պահանջում ենք բացել, չգիտեմ, Մերսեդեսի արագություն։ Երբ որ ոչ վարորդին ենք կրթում, տենց որ կարողանա լավ վարի մեքենան, ոչ էլ ուղևորներին։ Մի քիչ վարելիք ենք լցնում, տենց քիչ թե շատ, ասում ենք, էս էլ գազը բենզինը, եկեք մի փոքր հերվից գամ։ Այ դուք ասացիք, որ էկոկենտրոնը ունի այդ կրթական ծրագիր։ Ակամայից հիշեցի Բեռնարդ Շոուի Պիգմալիոն գործը, որտեղ այսպես շարքային մարդկանց վերցնում են, դարձնում են լեդի։ Դուք ոնց որ թե նրանց, ովքեր որ ուզում են ճակերտավոր դառնալ լեդի կամ գիտնական, վերցնում եք, որոշակի կրթություն եք տալիս, ինչ որ պլատֆորմի եք դնում եւ արդեն պետք է թրճի, բայց արդյոք որ պետությունը այդքան էլ գումար չունի, ժամանակ չունի, ռեսուրս չունի։ Եվ նրանք, այո, եւ նրանք հարցի պես գնում ուրիշ տեղեր, ավելի լավ հոդվածներ են գնում, լավ-լավ ուսումնասիրում եւ դառնում են ընտիր գիտնականներ։ Այ դուք կադրերին ինչպես եք պահում ձեզ մոտ։ Ցածր աշխատավարձով իհարկե։ Այո, մենք ունենք մագիստրական եւ ասպիրանտական կրթական կոմպոնենտ գիտությունների ազգային ակադեմիայի միջազգային գիտակրթական կենտրոնի հետ համատեղ, եւ այո, պատրաստում ենք նաեւ մասնագետներ, եւ պետք է ասեմ, որ մեր ուսանողները շատ ավելի թանկ են մեր վրա նստում իրենց հետազոտական աշխատանքով, քան պետությունը ի վիճակի է իրանց իր թույլ տալու։ Բայց մենք sense բան ենք որթեգրել, մենք գիտության ֆինանսավորումը մի քանի խողովակներով է Հայաստանի Հանրապետությունը իրականացվում։ Բազային, այսպես կոչված ենթակառուցվածքների պահպանության, որ քիչ թե շատ աշխատավարձ, քիչ թե շատ հոսանք եւ այլն մնացած հարցերը լուծենք, եւ կա մի քանի մրցույթային ծրագրեր, որ օրինակ ինչ որ թեմա զգում ես, որ ակտուալ է քո համար որպես գիտնական կամ Հայաստանի Հանրապետության համար, դիմում ես այդ մրցույթներին, անցնում ես մրցում, շահում ես կամ չես շահում, մոտապես 3-ից 5 հոգանոց խմբերով։ Պարզա որ երիտասարդներին անպայմանորեն ներգրավում ենք այդ ծրագրերի մեջ եւ բացառապես ծրագիր ունենալուց նոր վերցնում ենք մեր համար ասպիրանտ, որպեսի այդ թանկարժեք հետազոտությունները, ինչ որ հետազոտության մեջ նաեւ մի երիտասարդի կայացման համար լինի հիմք։ Բացառապես այդ պայմաններում։ Բուհերում գիտեմ, որ շատ հաճախ ասպիրանտները իրենց գրպանից են բոլորը անում, իսկ դրանք շատ, չգիտեմ, լուրջ թվեր են, դրա համար էականորեն մակարդակներն են աշխատանքի տարբերվում, հա, օրինակ, եթե սենց լեզվով ասենք, հա, մարդկային, նույն հետազոտությունը կարելի անել 8 նմուշով եւ 1500 նմուշով։ Ձեր համար որը ավելի նախընտրելին կլինի, որը ավելի որակով կլինի, բացի որ շատ։ Այսինքն դրա համար մեր հետազոտությունն է, մեր ասպիրանտներն էլ էականորեն տարբերվում են մնացած, ասենք, ասպիրանտներից։ Բայց հիմա շատ ուրախ եմ, որ այս համաճարակի ժամանակ մեր գիտության կոմիտեն հայտարարեց ասպիրանտների համար թիրախավորված շատ լավ ծրագիր, որ եթե դու այդքան լավ ասպիրանտ ես, մենակ լավ ասպիրանտ լինելը հերիք չի, նաև ունես լավ ղեկավար։ Ինչ երբեմն շատ ավելի կարևոր է։ Այո, այդ պատահական չի, որ նշեցի, որովհետև պահանջներ դրված է ոչ միայն ասպիրանտի համար, այլ նաև ղեկավարի։
դու կարող ես դիմել եւ լրացուցիչ գումար ստանալ պետությունից եւ 3 տարվա քո այդ ասպիրանտական կյանքը մի քիչ լինի ավելի հարուստ, քան մնացած շարքային ասպիրանտներին։ Այդ շատ լավ ծրագիր է, ինքը ուղղված է ապագային, բայց այ 3 տարուց հետո այդ ասպիրանտին ոնց պետքա պահենք, երբ որ ինքը արդեն պաշտպանել է ու դառնում է գիտությունների տեխնացու, ոնց կարող ենք պահել գիտության մեջ, այդ մի քիչ հարցական է, այդ հարցը ինքներդ արդեն տվեցիք ասելով, բայց ինչպես պիտի, այդ բայցերը թող քիչ լինի։ Ես մի զավեշտալի բան եմ ասեմ, երբ որ դու ասպիրանտ ես, ու պետապետ պատվեր ասպիրանտ ես, ստանում ես 60,000 թոշակ, չհարկվող։ Հենց դառնում ես գիտությունների տեխնացու, կտրուկ նվազում ա քո եկամուտները, ստանում ես 25,000 հարկվող հավելավաճառ։ Ահա թե ինչու եմ ես հավելուսանող, հիմա հասկանում ես։ Իհարկե ցավով ենք նշում, որ ցանկացած դրական բան հենց ասում ենք, բայց կողքից կա եւ սա դեռ սիրելի ժողովուրդ, պետություն, ինչպես ուզում եք անունը դրեք, եկեք հասկանանք, որ մեր երկիրը տարբերակ չունի չուժեղանալու, տնտեսապես չհարստանալու եւ միակ տարբերակը, որ մենք ունենք, գիտությունն է։ Եթե մենք գիտության մեջ չենք անում ներդրում, բնականաբար մենք չենք կարող գիտությունից որևէ բան ստանալ։ Ինձ թվում է անգամ երեխան է սա հասկանում։ Մինչև չես գնում խանութ, չես վճարում հացի համար, դու չես տանում այդ հացը, չես գնում տալիս մայրիկին։ Միանշանակ։ Սա շատ նորմալ, ադեկվատ պատճառահետևանքային կապ է։ Ինձ թվում է Լիլիթն էլ կհամաձայնի մեզ հետ, որ ինչքան էլ ուսումնասիրել եք ընդերքը, հողը միևնույն է Հայաստանում ամենակարևոր ռեսուրսը մարդն է։ Մարդուց կարևոր ռեսուրս չկա եւ պիտի մարդուն հնարավորություն տալ աշխատելու գիտության մեջ, արվեստի մեջ, մշակույթի մեջ, էլ չխոսենք իհարկե էկո Ուզում ենք դեզ անչափ շնորհակալություն հայտնել զրույցի համար, աշխատանքի համար։ Շատ մեծ հույս ունենք, որ մեր հաջորդ հանդիպմանը էլ ավելի դրական արդյունքների մասին ենք խոսելու, որոնք արդեն գնալով պիտի շատանան ու շատանան։ Միանշանակ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրներ Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Էկոլոգանոսֆերայի հետազոտությունների կենտրոնի տնօրեն Լիլիթ Սահակյանը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մեզ մոտ այս պահին գովազդ է։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։